Իմացա, ո՞նց ես։ Լավ եմ, լավ անցնում ամեցունդը։ Շատ։ Վաղը գնում ենք, չէ՞, ամեցարան։ Բայց եթե դու չես ուզում գաս, կարաս չգաս, ես կիմանամ, կզանգեմ, կասեմ քեզ։ Չէ, Նարես, ուզում գամ։ Հա՞։ Հա, ուզում եմ, եթե գաս, միասին կգնանք։ Իհարկե կգամ։ Լավ, հետ է ուզում մնայ։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Նարե։ Ա։ Ես… Ասա։ Լավ, հետո կխոսենք։ Եթե բան ես ուզում ասես, ասա։ Բարի գիշեր։ Բարի գիշեր։ Սիրում եմ քեզ։ Նար տվեցիր մամային նվերը։ Չէ, դեռ։ Դա երբ եմ տալու։ Տանը։ Ինչ-որ բան է եղել։ Չէ, ոչ ոք, գնանք արդեն։ Ինչ-որ բան է եղել, Նարե։ Լուսինե, ոչ մի բան, արի գնանք տորթի մամային դնենք։ Արի։ Ես գնամ քաղցրավենիքը պատրաստեմ։ Ես հիմա ձեզ կօգնեմ։ Չէ, չէ, խնդրում եմ, դուք ինձ մի օգնեք։ Դուք հանգիստ վայելեք։ Այո։ Լավ է, որ եկել եք։ Շատ էի ուզում խոսեի ձեր հետ։ Չնայած չի համարձակվում գայ։ Շատ էի ուզում գայ ձեր տուն, բայց ճիշտ կլիներ, որ եկած դինեի արդեն։ Դե դուք գիտեք, ես Լուսինեն հանդիպում ենք, բայց փաստ, որ դուք ինձ առաջին անգամ եք տեսնում։ Ամեն ինչ կարգին է, մի անհանգստացիր։ Չէ, տենց ճիշտ չի։ Ինչ։ Ես գիտեմ, որ դուք ինձ շեք վստահում։ Ինչից ես ենթադրում։ Դե պատկերացնում եմ, այնքան բան եղավ, որ… Հանգիստ եղիր։ Չէ, ես ձեզ չեմ մեղադրում, ես էլ ձեր փոխարեն նույն բանը կզգայի։ Չէ, վստահի ու կվախենա երեխայիս համար հաստատ։ Ես էլ չէի ուզի աղջիկս մի տղայի հետ հանդիպի, ով Աստված գիտի, թե ինչ խնդիրներ ունի, ու թե իրապ դուրս կգա այդ խնդիրների տակից։ Ես ձեզ շատ լավ հասկանում եմ։ Ճիշտն ասաց։ Զարմացած եմ, ես չէի սպասում, իրոք։ Ես ձեր հետ շատ անկեղծ եմ խոսում, ու ուզում եմ, որ ինձ հավատաք։ Ես հավատում եմ, գուցե ես չափից ավելի եմ անհանգստանում նրանց համար, բայց երևի դա էլ է հասկանալի, ես նրանց մենակ եմ մեծացրել և պատասխանատու եմ ինքս իմ առաջ և ոչ միայն իմ։ Ոչ միայն իմ, իրենց հոր։ Գիտեմ։ Հետո դուք արդեն հանդիպում եք։ Ես տեսնում եմ, դուք սիրում եք իրար։ Եվ ես ոչինչ չեմ կարող անել, չեմ էլ ուզում, չեմ անելու, որովհետև ուժով ոչինչ չես անի։ Ես կարծում եմ, որ միևնույն է, սերը հաղթելու է, չէ։ Մի բան հաստատ իմացեք, գուցե ես այն մարդը չեմ, որ ուզում եք տեսնել ձեր աչքի կողքին։ Բայց ես այդպիսի բան չեմ ասել։ Բայց ես նրան շատ եմ սիրում, շատ։ Առաջ ես դա չէի հասկանում, հիմա գիտեմ, ու հնի ինչ-որ եղել է իմ անցյալում, այդ իմ անցյալն է, ու հիմա անցյալը, հիմա էլ չկա, ես դուրի ուրիշ մարդ եմ։ Կարող եք հանգիստ լինել, ես նրան երբեք չեմ նեղացնում։ Ինձ ուրիշ բան պետք չի, հավատա։ Գիտեմ, ու խոստանում եմ։ Լուսինեն ասեց, որ վաղը չէ մյուսօրը քո… Վաղը չէ մյուսօրը իմ դատավճիռն է, ու ամեն ինչ պարզ կլինի։ Աստված քեզ պահապան։ Շնորհակալ եմ։ Ինչ եղի։ Կա մի բան, որ ոչ ոք չգիտի, ես դե ձեզ կասեմ, որ ինձ հավատաք։ Պետք չի, ես հավատում եմ։ Չէ, ես ուզում եմ, որ իմանաք։ Ասա։ Դեռ ոչ մեկ չգիտի, ու ես չեմ ուզում, որ Լուսինեն իմանա։
Iarge, եթե ասում ես, որ պետք չի, որ իմանա, չի իմանա, ասանք. Եթե դատավը չրա այնպիսին լինի, որ ես չնաստամ, ես բանակ եմ գնելու. Բանակ? Հա, հետ կլինի իմ նոր կյանքի սկիզբ, ինձ դա պետք. Ես գիտեմ, որ Լուսին են կտխրի, կնեղվի, բայց իմ համար էլ հեշտ չի. Ես իմ առաջնապատակ եմ դրել ու կհասնեմ դրա։ Ես հաստատ գիտեմ, որ Լուսին են շատ կտանջվի, բայց եթե որոշել ես արա։ Տորթը կտրելու ժամանակն ա, չեք գալիս։ Գնանք տորթը բերենք։ Ինչ անձրև է գալիս։ Ձեզ մենակ են թողել։ Ես մենակությունից չեմ վախենում, երիտասարդ են թող, գնան։ Այո, ասում եմ, լավ էր, քարոզը հասցրեցինք անել, թե չէ սարսափելի անձրև սկսվեց։ Համեր էր, ուրախ եմ, ուրախ եմ, որ հավանեցիք։ Հատուկ իմ ձեռքով պատրաստեցի, որպեսզի ձեզ դուր գա։ Ես իրոք ինձ շատ վատ եմ զգում ես նվերի համար, ձեզ համար շատ թանկ է ու… Վատ մի զգացեք, ես ուրեք ձեզ վատ զգում։ Դուք չպետք է այն ինձ նվիրեիք։ Ես հենց ձեզ պետք է դա նվիրեի։ Ոչ։ Այն օրը, երբ նա արեն ծնվում էր, արդեն գիտեք ինչ որ էր, թշնամին շատ մոտ էր, կռվում էինք ու ոչ ոք չէր հավատում, որ ողջ կմնա, դե ես վիրավորվել էի, արդեն գիտեք այդ պատմությունը երկար չեմ պատմի, մի քանի օր անգիտակից ընկած էի, երբ հոսպիտալում ուշքի եկա, տղաները այս խաչը բերեցին։ Ժապավենիս վրայի փամփուշտը, պատկերացրիք չէ, այսպես որ կապում են, ժապավենը, այդ փամփուշտը պերկել էր ինձ ու պաստորեն խանգարել էր, որ գնդակը սիրտս մտնի։